ընդուրքագետները։ Պետություն, որ իզորու չէ վերայի մասնավորել իր պատմությունը, նման է պայթուցիկ սարքի։ Գերմանական մամուլը գրում է, որ Ֆրանսիայի հասցեին անսանց բառնալիքները թույլ են տալիս պատկերացնել, թե ինչի ընդունակ կլինի Թուրքիան դառնալով Եվրամիության անդամ։ Ցնցող վերադարձ տասնամյա դադարից հետո Մոսկովյան հանդիսատեսը Կրկին բեմում տեսել է Արմեն Ջիգարխանյանին, այս անգամ Սենեկայի դերում։ Հաջորդ հերոսը Քաչնազարն է։ Եվ ինչ կամ ինչպես անել, որ նոր արարությունները չխաթարեն ազգային տոների նկարագիրն ու բովանդակությունը։ Հայոց ցեղասպանության հարցը Իսրայելի խորհրդարանում։ Քնեսեթի կրթության հարցերի հանձնաժողովն այսօր քննարկել է հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Քննարկման ներկայացվել էին Ձախակողմյան Մերեց և Աչակողմյան ազգային միասնություն կուսակցությունների ներկայացրած հայոց ցեղասպանության ճանաչման և որպես հիշատակի օր նշման վերաբերյալ բանաձևերի նախագծերը։ Նիստին մասնակցել է Քնեսեթի նախագահ Ռուևեն Ռիվլին, ինչն աննախադեպ երևույթ է Իսրայելի խորհրդարանական պրակտիկայում։ Իր ելույթում Ռիվլին նշել է, որ Իսրայելը պատմական ու բարոյական պարտավորություն ունի ընդունելու հայոց ցեղասպանությունն անկախ Թուրքիայի և Ադրբեջանի հետ ունեցած հարաբերություններից։ Կոալիցիոն կառավարության ներկայացուցիչ Զեև Էլքինը նույնպես կողմ է արտահայտել բանաձևի ընդունմանը։ Ելույթ է ունեցել ցեղասպանագետ պրոֆեսոր Իսրայել Չարնին։ Նիսին մասնակցող Ադրբեջանի երկու ներկայացուցիչները պնդել են, որ բանաձևերը կվնասեն թուրք-իսրայելական և թուրք-ադրբեջանական կապերին, սակայն նախագահողը ընդհատել է նրանց ելույթները, ասելով, որ նրանք շեղվում են օրակարգից։ Հայկական պատվիրակությունը ներկայացրել են Արիս Արքեպիսկոպոս Շիրվանյանը, Իսրայելում Հայաստանի պատվո հյուպատոս Ցոլակ Մոմջյանը և Հոյդա Երուսաղեմի Հայդատի հանձնախմբի անդամները։ Իվերջո հանձնաժողովը հետաձգել է բանաձևի վերաբերյալ քվեարկությունը, ժամանակ տրամադրելով պատգամավորներին ուսումնասիրելու այն երկրների խորհրդարանների բանաձևերը, ովքեր ընդունել են հայոց ցեղասպանությունը։ Նման բանաձևի ու նաև ցեղասպանության հերքումը պատժող նոր օրենքի ամենաթարմ ու լավագույն օրինակը ֆրանսիականն է։ Ֆրանսիան այսօր որն այսօր գնահատել են թուրքագետները, Ֆրանսիայի ազգային ժողովում հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագծի ընդունումը ևս մեկ անգամ ցույց տվեց, որ Ֆրանսիան մնում է եվրոպական արժեքների դրոշակակիրներից մեկը։ Գիտությունների ազգային ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանի խոսքով, ֆրանսիական օրինակը հայոց ցեղասպանության միջազգային դատապարտման ու ճանաչման գործում առաջընթաց կարծանագրի հատկապես եվրոպական երկրներում։ Բայց որ Թուրքիան կփոխի իր մերժողական վերաբերմունքը, ցեղասպանագետը վստահ չէ։ Թուրքիան պահպանում է տարեր կայսերական Թուրքիայի ժամանակաշրջանից, երբ որոշումները ընդունվում են գերիշխանությունը պահպանելու և դիրքերը չզիջելու նկատառումներով։ Այդ պատճառով միջազգային հանրության ճնշումը Թուրքիայի վրա ինչ-որ տեղ դեր խաղում է, սակայն ոչ միշտ է արդյունք տալիս։ Մեկնաբանելով թուրք-ֆրանսիական հարաբերությունների հնարավոր վատթարացումը, Ռուբեն Սաֆրաստյանը կարծիքի հայտնել, որ այդ հարաբերությունների վատթարացումից կտուժի հենց Թուրքիան, քանի որ նա է տնտեսապես կախված Ֆրանսիայից և ոչ թե հակառակը։ Թուրքիան հայտնվել է իր իսկ պատրաստած ծուղակում, քանի որ տնտեսական առումով Թուրքիան կախման մեջ է Ֆրանսիայից, նրա պատժամիջոցներն առաջին հերթին կվնասեն հենց իրեն, համոզված է թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանը։ Թուրքիայի նախատեսած պատժամիջոցները ծիծաղաշարժ համարեցին անգամ Թուրքիայում։ Իրական վնասը կլինի իհարկե Թուրքիայինը, որտեղ մենք գիտենք, որ ֆրանսիական կապիտալը բավական մեծ դիրքեր ունի Թուրքիայի ներքին շուկայում իր ներդրումներով։ 2012-ին կտեսնենք մի շարք դրական տեղաշարժեր ցեղասպանության ճանաչման գործընթացում, մասնավորապես եվրոպական երկրներում, կանխատեսում է թուրքագետը, դա պայմանավորելով Եվրոպայում Ֆրանսիայի առաջատար դիրքերով։ Ցեղասպանության հերքման համար պատիժ նախատեսող ֆրանսիական օրենքի կշիռը բավականին մեծ է գնահատում նաև քաղաքագետ Կարեն Բեկարյանը։ Ինչ պիտի լինեն մեր հաջորդ քայլերը Ցյուրիխյան արդյունագրությունների վերաբերյալ, որ Թուրքիան արգելակեց գործընթացը, երբ իր քայլի հերթն էր, բոլորին է հայտնի։ Այնինչ կա այսօր, մեզ համար ընդունելի չէ, և այդ մասին պետք է իմանան այդ գործընթացի մեր բոլոր գործընկերները՝ Միացյալ Նահանգներն ու Եվրամիությունը, Ռուսաստանը, առաջարկում է Կարեն Բեկարյանը։ Այսինքն այդ թթու դրած արձանագրությունները մեզ որևէ կերպ չեն տակացնում։ Բայց եթե այդ արձանագրությունները թուրքական կողմից որևէ կերպ, որևէ շահարկման մանիպուլյացիայի արդյունքում կօգտագործվեն Հայաստանի Հանրապետության ազգային պետական շահերի դեմ, մենք միանգամից պիտի պատրաստ լինենք ստորագրությունը հետ կանչելու։ Արձանագրությունների գոյությունը շահարկելու Թուրքիայի հնարավորությունները պետք է սահմանափակվեն։ Հայաստանը շատ համբերատար սպասում է այդ ողջամիտ ժամկետին, բայց դա չի կարող լինել անվերջ, ասում է քաղաքագետը։ Հիմա պետք է սկսել կոնսուլտացիաները պարտներների հետ, ուղղակի կամ անուղղակի իմաստով պարունակող իրադարձային դեդլայն։
իրա դարձային, ոչ թե ժամանակային, որ են պահին, երբ Թուրքիան դա շահարկման որև է ձևով փորձ քայլ կանի, այդ պահին Հայաստանը ուղղակի պաշտոնական հայտարարություն կանի դուրս գա։ Ռուբեն Սաֆրասյանի վերլուծությամբ հայ-թուրքական միջպետական հարաբերությունների կարգավորման նկատմամբ Թուրքիան կարող է փոխել իր դիրքորոշումը, բայց ոչ թե արձանագրությունների կամ ճնշումների արդյունքում, այլ առաջին հերթին աշխարհակաղակական կտրուկ փոփոխությունների, որ կարող են տեղի ունենալ տարածաշրջանում։ Օրինակ Թուրքիան, եթե զգա, որ իր դիրքերը հարավային Կովկասում ավելի են թուլանում, եւ նա ստիպված կլինի պահպանելու համար իր ազդեցության որոշակի հետքերը, որոշակի հնարավորությունները, Հայաստանի հետ փորձել գտնել որոշակի կոմպրոմիսային տարբերակ սահմանը բացելու համար, եւ այդպիսով իր ազդեցությունը հարավային Կովկասում գոնե որոշակի առումով պահպանելու համար։ Եթե Ադրբեջանը դիմի որևէ արկածախնդրության, Հայաստանը կճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը դրանից բխող բոլոր հետևանքներով։ Հայաստանի հստակ արտահայտված այս բանաձևում Բեկարյանի խոսքով ժամանակն է ներառել ոչ միայն ռազմական, այլ նաև քաղաքական արկածախնդրությունը, եթե ԵԱՀԿ բանակցային գործընթացին զուգահեռ Ադրբեջանը փորձի խնդիրը տեղափոխել չմիավորման շարժման կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակներ։ Հիմա երևի ժամանակն է, որ մենք այդ արկածախնդրություն կոչեցյալի տակ ոչ միայն դիտարկենք Ադրբեջանի արկածախնդրությունը ռազմական դաշտում, ոլորտում կամ համատեքստում, իդեմը սպառնալիք կամ պատերազմ, այլ նաև քաղաքական համատեքստում։ Եթե բանակցային գործընթացը պիտի վերածվի կապիկության, այսինքն ԵԱՀԿ-ի ներքո, Մինսկի խմբի ներքո ընդհանուր բանակցային գործընթաց, բայց զուգահեռ օգտագործվեն տարաբնույթ ռեսուրսներ, չմիավորման շարժում, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ եւ այլը եւ այլը, այսինքն փորձելով անընդհատ իրական բանակցային գործընթացի չեղել եւ դիվիդենդներ քաղել, բնականաբար սա պիտի բերի որոշակի հակազդեցության։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Սպառնալիքներ ֆրանսիական օրինագծի հեղինակին։ Երեք ֆրանսիայի իշխող կուսակցության անդամ Վալերի Բուայեն դիմել է ոստիկանություն իրեն ու ընտանիքի անդամներին սպանելու սպառնալիքի կապակցությամբ։ Բացի դրանից, անհայտ անձին կոտրել են նրա կայքեջը, այնտեղ տեղադրելով Թուրքիայի դրոշը։ Նաև անպարկեշտ արտահայտություններ են գրվել Վալերի Բուայեի ֆեյսբուքյան էջում։ Եվրոպայի համար թուրքական վտանգին է անդրադարձել գերմանական ազդեցիկ Süddeutsche Zeitung-ը, առիթը ցեղասպանության ժխտումը քրեականացնող ֆրանսիական օրինագիծն է։ Թերթը համառոտ անդրադարձել է 20-րդ դարասկզբի ողբերգությանն ու գնահատել Թուրքիայի այսօրվա պահվածքը։ Սեփական պատմության վերաիմաստավորումից խուսափող երկիրը նման է պայթուցիկ սարքի։ Ֆրանսիայի հաստեին Անկարայի անսանց սպառնալիքները պատկերացում են տալիս, թե նա ինչ կանի Եվրամիության անդամ դառնալու դեպքում։ Թուրքիան Եվրամիությունը կդարձնի սեփական ազգայնականության պատանդ, գրում է գերմանական պարբերականը։ 1915-ի գարնան իրադարձությունները ամենամռայլն են մարդկության պատմության մեջ, Վլադիմիր Ժիրինովսկու բարերն է մեջբերել ռեգնում գործակալությունը։ Մենք ողջունում ենք ֆրանսիացի խորհրդարանականների որոշումը։ 1915-ի ողբերգական դեպքերին զոհ գնաց 1.5 միլիոն մարդ, և դրա վրա աչք փակելը սրբապղծություն է։ Թուրքիան պետք է ճանաչի հայերի ցեղասպանությունը, իսկ Հայաստանը հետ ստանա իր պատմական հողերը, ասել է Ռուսաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցության առաջնորդը։ Հաջորդ թեմայի մասին. Ամանորից առաջ հատուկ ուշադրության են արժանացել Արցախյան հերոսամարտում զոհված ազատամարտիկների ընտանիքները։ Արագածոտնի մարզի 143 զոհված ազատամարտիկների ընտանիքներին տրամադրվել է դրամական օգնություն, իսկ պաշտպանության նախարարը 8 ազատամարտիկների պարգևատրել է ծովակալ իսակով, Գարեգին Նժդեհ և Վրաստամատ Կանայան մեդալներով։ Հայկական բանակի համար ամենակարևոր գործոնն ըստ նախարար Սեյրան Օհանյանի եղել և մնում է մարդը, զինվորականը իր ոգով, հարուստ փորձով ու գիտելիքներով։ Հենց այդպիսի զինվորականը կարող է երկրին հաղթանակ բերել։ Ըստ պաշտպանության նախարարի, հայ մարդու երակներով հոսող արյունը միլիոնապատիկ անգամ ավելի թանկ է, քան ինչ-որ խողովակներով հոսող նավթային պաշարները։ Յուրաքանչյուր տարվա վերջում ըստ նախարար Օհանյանի հավաքվում և հանրագումարի են բերվում կատարված աշխատանքներն ու նախանշվում եկող տարվա անելիքները։ Ստանդարտ է, որ այս հանրագումարի բերման պահը մի նաև հաշվետվության պահ է մեր զոհված անհայտ գորած ազատամարտիկների, մեր մարտական ընկերների առջև, որտեղ մենք տոնում ենք և հաշվետվություն ենք տալիս առանց իրենց, որտեղ իրենց ջանքերի, հերոսացումի և ազնուրած պայքարի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք ունենալ այսօր ազատ, անկախ
հայրենիք այսօր շատ պատասխանատու ժամանակահատվածը, որ մեր լավագույն հայ որդիները, որոնք մասնակցեցին Արցախի ազատագրմանը եւ նվաճեցին Արցախը, ու այսօրվա պահով կերտել են մեր անկախությունը, այսօր ամեն մի հայ համար պարտավորվածություն է իրենց ուշադրության կենտրոնում պահել այդ ընտանիքներին։ Լավագույն տղաների անձնավորությունը նաև կյանքինով կերտած անկախության շնորհիվ այսօր Արցախի տարբեր շրջաններում ապրում ու ապագայի ծրագրեր են կազմում հազարավոր ընտանիքներ։ Եվ հենց այդ ապագան առավել բարեկեցիկ դարձնելու նպատակով բարերարների օժանդակությամբ տարբեր համայնքներում իրականացվում են նաև առողջապահական ոլորտի զարգացմանը նպաստող ծրագրեր։ Դրանցից երկուսի Բերձորի շրջանային հիվանդանոցի ու Քաշաթաղի կենտրոնական բուժմիավորման մասին պատմում է Մերի Դավթյանը։ Բերձորի շրջանային հիվանդանոցի շինարարության պայմանագրային արժեքը կազմում է 497 միլիոն դրամ։ Ղարաբաղ Տելեկոմ ընկերությունը Արցախի առողջապահական ոլորտին հերթական նվերն է պատրաստում։ Քաշաթաղի շրջանի կենտրոնական բուժմիավորման համար նաև իրանձնական միջոցներն է տրամադրել ընկերության գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը։ Շինարարության արագ տեմպերը խոստանում են հաջորդ տարի ավարտել աշխատանքները, իսկ արդեն պատրաստ բուժ հաստատության հանդիսավոր բացման բերքը երեք ապրում էին մարտակերտցիները։ Ֆինանսավորողը նորից նույն անունն է։ Ասիա տատիկը չի թաքցնում զարմանքը, այստեղ ահագին գումար կա դրած։ Ահագին փոխ ունի չէ՞։ Այդպես էլ կա 650-700 միլիոն դրամի ներդրում է կատարվել Մարտակերտի Ռուն Բազյանի անվան շրջանային բուժմիավորման համար, բայց սա ընդամենը տրամաբանական շղթայի հերթական օղակն է։ Բարեգործական հատկացումներ ռեանեմաբիլ մեքենայի համար, Ստեփանակերտի լաբորատորիային, մանկական հիվանդանոցի, սանեպիդկայանին, այս ամենի ավելանալու են նորանոր օժանդակություններ։ Արցախը միայն Ստեփանակերտ չէ, Արցախը ունի շրջաններ եւ հետեւաբար արդեն ծրագիրը ընթանում է, որ ընդգրկե բազմաթիվ շրջաններ։ Մենք այսօր տեսնում ենք Մարտակերտը, հաջորդ տարի մենք անպայման կտեսնենք Քաշաթաղն ու Մարտունին։ Ու մենք չենք կանգնելու, կանգ չենք առնելու, մինչեւ համոզված չլինենք, որ այս համագարկը ուժեղացված է բոլոր դեղերում Արցախում, որովհետև առաջինը ժողովուրդը արժանի է, երկրորդը մենք ամեն ինչ պետք է անենք եւ վեդուչան կողքը կանգնելով եւ ժողովրդին կողքը կանգնելով, որ ժողովուրդը ավելի ինքնավստահ, ամուր, բինդ կանգնի իր հողի վրա։ Հիվանդանոցն ունի մանկական, մանկաբարձական, գինեկոլոգիական, թերապևտիկ, վիրաբուժական եւ առաջատնտեսական բաժանմունքներ։ Այս շենքում է տեղակայված նաեւ շտաբ օգնությունը։ Ներդրողը գեղեցիկ շենքը զինել է նաեւ անհրաժեշտ ժամանակակից սարքավորումներով 20 բժիշկ եւ 80 բուժքույր այսուհետ աշխատելու են իրական ջերմակության մեջ։ Նման պայմաններ հիվանդանոց Մարտակերտը տեսնեն չի տեսել։ Համարյա 4 տարին է որ սպասում ենք այս հիվանդանոցին։ Հիվանդանոցը նորակառուց շենք է, հին հիվանդանոցը տեղն են կառուցել, հիմքից նորակառուց շրջանային հիվանդանոց է, նախատեսված է մոտ 50 մարտակալ։ Մարտակերտիները հարազատորեն ողջունում են բարերարին։ Ռալֆ Երիկյանը առնացավ Մարտակերտի պատվավոր քաղաքացու կոչման։ Արցախի հանրապետության նախագահը շնորհակալություն հայտնելով բարերարին, նույնպես շնորհավորել է մարտակերտցիներին ու ցանոթացել հիվանդանոցի նոր պայմաններին։ Ազատագրված Մարտակերտում ամեն մի նման առիթ մեծ խորհուրդ է ստանում եւ վերածվում իրական տոնի։ Մերի Դավթյան, Մահեր Մկրտչյան, Առաջին լրատվական։ Ազգային ժողովի ժառանգություն խմբակցության ներկայացուցիչներ Անահիտ Բախշյանն ու Սյոպա Սաֆարյանը ամփոփելով խորհրդանական տարին ակտիվ են համարում 2011-ին ծավալած խորհրդանական, արտախորհրդանական եւ միջխորհրդանական գործունեությունը։ Խմբակցությունն այս տարի առաջադրել է 13 օրինագիծ, մինչեւ խորհրդանական ընտրությունները ժառանգության համար կարևոր է լինելու ազատ ու արդար ընտրություններ ունենալու հարցը եւ հասարակության հետ միասին քաղաքական այլընտրանքի ձևավորումը։ Ժառանգության ներկայացուցիչները վաղ են համարել խոսել, թե որ ուժերի հետ է հնարավոր գործակցություն ու դրա ձևաչափը։ Անցած 4 տարիները ժառանգության համար եղել են ստուգատես։ Հիմա ես կարծում եմ ժառանգությունը շատ ավելի մեծ հավակնություն ունենալու, շատ ավելի մեծ նպատակ դնելու իրավունքը հաստակել է եւ ներկայացնելու հասարակության թե իր արածը եւ թե նաեւ շատ ակտիվորեն մասնակցելու է այս իշխանության այլընտրանքի ներկայացմանը, ձևավորմանը եւ այդ այլընտրանքի հաղթանակին։ Մսամթերքի շուկայում հայտնաբերվել է ձիու, իսկ որ ամենասարսափելին է սատկած խոչկորի միս, հայտնում են գյուղնախարության սննդի անվտանգության ծառայությունից։ Խախտումը գրանցվել է գումի հարակից մսի կրպակներում եւ Կոմիտասի շուկայում։ Մթերքն արգրավվել է անմիջապես հանվել է վաճառքից, սատկած կենթանու լեշը վաճառող կրպակի տնտեսվարողը պատժվել է օրենքի առավելագույն 400 000 դրամ տուգանքով։
Վաճառքից հանվել են նաև ճողվածք ունենալու պատճառով մորթված կովի միս։ Ձիու մսի նման այն սպառողի առողջությանը վնաս չէ, բայց մանրածախ ցանցում վաճառքը արգելվում է։ Նախատոնական այս փուլում ստուգվել է նաև ներկրված սառեցված մսերի որակը։ Ուսումնասիրած բոլոր կետերում դրանք սերտիֆիկացված են, այսինքն ստուգված, վստահեցնում են գյուղնախարության պատասխանատուները։ Ստուգվել են նաև ցանցային սուպերմարկետների առաջարկած զեղչային ապրանքների ժամկետները, խախտում չի հայտնաբերվել։ Ինչպես համատեղել